Պարոն Հարությունյան, ինչ դերասան, ինչ ընկեր կորցրիք այսօր եւ որքանով է, որ դերն է նրա եղել, որ տպավորել է ձեր մեջ։ Ճիշտ ասած, Արտաշեսը ինչ անում էր իր ատմոսֆերայի ու իր աուրայի մեջ ու առանձնացնել որևէ մի բան մի քիչ դժվար է, որովհետև ինքը այս մասնագիտությանը ահավոր անկեղծ էր տրվում, ինքը գիտե այս մասնագիտության համարյա բոլոր օրենքները։ Իսկ ինքը ամեն ինչ օրենքով էր անում։ Այդ օրենքները ինքը լավ գիտեր։ Ինքը ոչ միայն մեր գոլեգաների համար էր թանկ, այլ նաև ինքը թանկ էր իր հանդիսատեսի համար, որտեղ Ալեքսանյան ուներ իր հանդիսատեսը։ Ինչ ցավը երևի են ինչ-որ մենք ենք ապրում, նույնը երևի ապրում են ոչ թե երևի հաստատ իր հանդիսատեսը։ Որտեղ Արտաշեսի նման դերասանը միշտ ժամանակի ընթացքում չի հերիքելու։ Այսինքն որոշ ժամանակ հետո այդ մարդու կարիքը մենք զգալու ենք։ Որ կերպարն է եղել, որ ձեզ ամենաշատը տպավորել է նրա խաղացանկից։ Ճիշտ ասած, ելի եմ կրկնում, ես չեմ առանձնացրել, ես միշտ հարգել եմ այդ մարդու մոտեցումը ու վերաբերմունքը իր մասնագիտությանը։ Ես զուտ դա եմ տեսել ու դա եմ վերցրել, որտեղ ինքը երբեք իր մասնագիտությանը մատերի արանքով չնայեց։ Ինքը մոտեցավ տղավարի։ Իսկ այսօր լոբոյ ասպարեզում տղեն պակասում է ու ցավում եմ, որ եւս մի տեսակ մեզանից պակասեց, բայց մեր ենթագիտակցության մեջ կա ու ես երջանիկ եմ, որ ինքը վերջ շրջանում նույնիսկ հասցրեց նոր սերնդի հետ շփվել, որտեղ այդ նոր սերունդն ինքը ահագին բան է տվել, թողել է ու տալու է։ Իսկ վերջին անգամ երբ եք խոսել, շփվել, ինչ եք քննարկել, ինչ էր ասում։ Չեմ հասել շփվեմ, մի 2 ամիս առաջ էր ուղղակի։ Պատահաբար տեսանք, մի 3-4 րոպե ենք զրուցել, ինքը ինչ-որ տեղ էր շտապում։ Ուղղակի եղավ ոնց ես ինչքան նորմալ է քո մեջ։ Ու ինքը ինձ ասեց առողջ եղի, նույնը ես իրան ցանկացա, բայց Ինքն առողջական խնդրի մասին տեղյակ չէիք, որ խնդիրներ ունի։ Տեղյակ չեմ եղել, բայց գիտեմ, որ սրտի ինչ-որ պրոբլեմ ուներ, բայց ինքը դրա մասին չէր բացատրում։ Երևի ինքը մենակ գիտեր դրա մասին, երևի, չեմ կարծում։ Ինքն այս տեսակով մարդ էր, որ շատ բաների մասին ինչ-որ վերաբերում էր, ինչ էր խոսում դրա մասին։ Իսկ նոր ծրագրերի մասին խոսել էր, կար նույն ծրագրեր, ֆիլմեր, որ պետք է խաղար, բայց կիսատ մնաց։ Իմ հետ ոչ, բայց այն մարդիկ, ովքեր առաջարկել են, այդ մարդիկ լավ գիտեն իր ծրագրեր։ Ինքը միշտ ասում էր, ես դեռ շատ բան ունեմ անելու։ Ափսոսում եմ, որ դա կիսատ մնաց։ Իսկ ինչպիսին ենք նրան հիշելու։ Ինչ հետ կթողեց նա։ Արտաշես Ալեքսանյան, անուն ազգանուն, որը հասցրեց ամեն ինչ ասել ու իր թողածով դեռ ասելու է։